Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը Ուկրաինայում համաշխարհային պատերազմի նշանները տեսնում։ Գրեթե համաշխարհային պատերազմի պայմաններում են գտնվում, քանի որ ողջ արևմտյան աշխարհը ուկրաինացիների միջոցով կռվում է Ռուսաստանի դեմ։ Մեծ փոփոխություններ են տեղի ունենում, եւ իրավիճակի սրացում է սպառնում նաեւ Բալկաններին։ Թվում է, թե Բալկաններում բոլորը սպասում են երկրորդ փուլին։ Սրանից ամեն գնով պետք է խուսափել, այս աղետը պետք է կանգնեցնել, մեզ պետք է խաղաղ դարաշրջան, ասել է Սերբիայի նախագահ Վուչիչը։ Օստապ Իբրահիմովիչ Բենդերի պատվին 2016-ին Իլֆի և Պետրովի հորինված Չեռնոմորսկ վերանվանված նավահանգստում կիրականացվի ուկրաինական հացահատկի արտահանումը թուրքական ռազմածովային վերահսկողությամբ։ Մյուս երկու քաղաքները Օդեսան և Յուժնոյեն են։ Օդեսայի շրջանում սահմանափակ հրադադարը արտոնել է նաև ՄԱԿ-ը։ Համաձայնությունը կայացել է Կոստանդնուպոլսում Թուրքիայի, Ուկրաինայի, Ռուսաստանի և ՄԱԿ-ի ներկայացուցիչների հանդիպման ժամանակ։ Արդյոք աշխարհի երկրորդ բանակի միֆը հոդս ցնդեց ամերիկյան ժամանակակից HIMARS հեռահար հրթիռների համակարգերի մարտի դաշտում կիրառելուց հետո, գրում է լրագիրը։ Մինչ այդ համակարգերի կիրառումը ռուսական բանակն Ուկրաինայում արդեն իսկ աչքի էր ընկել այն ամենով, ինչը բնորոշ է մարտունակ բանակին։ Ռուսական բանակն առաջ է շարժվում բնակավայրերը հողին հավասարեցնելու միջոցով, ընդունակ չլինելով կոնվենցիոնալ պատերազմի վարման հմտություններին։ Ըստ Ռուսաստանի պաշտոնական տվյալների, վերջին 10 տարում ռուսական բանակի արդիականացման ու վերազինման վրա ծախսվել է 10 տրիլիոն ռուբլի։ Ինքը Ռուսաստանի նախագահը պարբերաբար ներկայացնում էր նոր զենքի մուլտֆիլմերը, հպարտանալով Ռուսաստանի ռազմաարդյունաբերության համալիրի նվաճումներով։ Արդյունքը աչքի առաջ է։ Ըստ որոշ տվյալների, ռուսական բանակն ունի անձնակազմի 100,000 կորուստ, սպանվածներ և վիրավորներ։ Դոնբասի բնակչությունը թնդանոթի մսի է վերածվել։ Ռազմաճակատում ամերիկյան 10 հեռահար հրթիռային HIMARS համակարգերի կիրառումը կարող է փոխել պատերազմի կանոնները, և արդեն փոխում է։ Դրանց հակաթույնը ռուսական բանակը չունի, և իրար հետևից օդ են թռչում ռուսական զինապահեսները, զորանոցները, հոբ համակարգերը։ Ինչ կլիներ, եթե այդ համակարգերը մատակարարվեին ավելի շուտ, և ոչ թե 10, այլ ասենք 50 հատ, և ինչ կլիներ, եթե Ուկրաինային մատակարարվեին նաև հոբ արևմտյան համակարգեր։ Այս հարցը հիմա շատերն են բարձրացնում, այն մասին, որ 10 HIMARS-ները փոխում են իրավիճակը, վկայում են բանակի համալրման Կրեմլի արտառոց և հապճեպ քայլերը։ Աշխատանքից ազատվել է Ռուսաստանի ռազմաարդյունաբերության համալիրը համակարգող փոխվարչապետը, ակտիվացել է քողարկված մոբիլիզացիան Ռուսաստանի ողջ տարածքում։ Հայաստանը ժամանակին լռության մատնեց ամերիկյան զենք ձեռք բերելու առաջարկները, իսկ նոյեմբերի 9-ից հետո թե իշխանությունը, թե ընդդիմությունը խոսում են ռուսների հետ համատեղ բանակի արդիականացման, բարեփոխման, խորհրդային մոդելի պահպանման, ռուսների կողմից Հայաստանի անվտանգությունը պահպանելու և նման բաների մասին։ Ռուսական բանակը անվտանգ թիկունք չի ունենա ուկրաինական տարածքում, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Զելենսկին։ Նրանք արդեն շատ լավ զգացել են, թե ինչ է ժամանակակից հրետանին, ասել են նա։ Այս ֆոնին Ուկրաինայի նախագահը զինվորականների առջև խնդիր է դրել ազատել երկրի ողջ տարածքը ռուսներից։ Այս մասին ասել է ազգային անվտանգության և պաշտպանության խորհրդի քարտուղար Օլեքսեյ Դանիլովը։ Պատասխանելով Խերսոնի շրջանի առաջիկա ազատագրման մասին հարցին, Դանիլովն ասել է. «Ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ խոսքը ոչ միայն Խերսոնի շրջանի, այլ ամբողջ երկրի դեօկուպացիայի մասին է»։ Դնելով խորհրդարանի անդիմության պատգամավորներին մանդատից զրկելու հարցը, խորհրդարանական մեծամասնությունը փաստացի անում է հենց այդ անդիմության համար քաղաքականապես օգտակար քայլ։ Մանդատներից զրկվելու տարբերակի իրականություն դառնալու պարագայում խորհրդարանական անդիմության ուժերը ստանում են իշխանությունը քաղաքական հետապնդման համար մեղադրելու նոր առիթ։ Ինչ խոսք, ամենևին այնպես չէ, որ այդ մեղադրանքը մեծ մարտահրավեր է քաղաքական իշխանության համար, բայց բոլոր դեպքերում թույլ է տալիս խորհրդարանական անդիմությանը գոնե մասնակի հաղթահարել այն ճգնաժամը, որում հայտնվել է փողոցային անարդյունավետ շարժումից հետո։ Ի վերջո, առաջանալու է հարց, թե ինչպես պատասխանել այդ գործողությանը։ Պարզ է, որ դա իշխանության հասցեին քննադատության նոր առիթ է, բայց այդ քննադատությունը խիստ կարճաժամկետ սպառման ռեսուրս է։ Պետք է դրան հաջորդի մի որևէ քայլ, կամ պայքար, դարձյալ փողոցում կամ պատգամավորների մի հոսքի փոխարեն գալու են նոր հոսք,
Այսինքն, մանդատը վերցնելու են այն անձինք, որոնք հաջորդն են ցուցակում, իսկ որպես կանոն այդ պարագայում առաջանում են ամենատարբեր ինտրիգներ, դրանք էլ կարող են խորացնել ընդդիմության ներսում հարաբերություններ պարզելու առանց այդ էլ բավականին նկատելի գործընթացը։ Բացառված չէ, որ իշխանությունն իր քայլով փորձում է խթանել հենց դա, կամ էլ ընդդիմությանը դարձյալ դուրս բերել փողոց։ Այդ ընթացքում, ինչպես հայտնի է, մանդատների հարցը քննարկող սահմանադրական դատարանն ունի դա անելու դիմումին հաջորդող 30 օր ժամանակ։ Դատարանը դրանից ոչ ուշ պետք է կայացնի որոշում։ Փաստացի դա ժամանակ է նաև քաղաքական երկու կողմերի համար՝ կողմնորոշվելու և դիտարկելու ներքաղաքական կյանքնի վերջո քաղաքական բովանդակային դիմակայության դաշտ բերելու թեկուզ տեսական հնարավորության մասին։ Գուցե մի քիչ խիստ գույներով, բայց ըստիս մեր առանցքային խնդիրներից մեկի մասին, գրում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը, ժամանակակից տեղեկատվական միջավայրի առումով ունեմ համոզում, որ այն գործնականում, այսպես ասած, զանգվածային ոչնչացման զենք է Հայաստանի հանդեպ։ Իհարկե, ոչ միայն Հայաստանի, այլ գործնականում բոլոր այն սուբյեկտների, որոնք չունեն պետական քաղաքական ավանդույթներ, կայացած ինստիտուտներ, քաղաքական վերնախավերի, այսպես ասած, վարքագծային չբարձրաձայնված կոդեքս, չունեն ազգային կայացած կապիտալ, որն իրեն պատասխանատու կզգա ոչ միայն զուտ փող աշխատելու, այլ նաև հասարակության զարգացմանը նպաստելու համար։ Այդպիսի սուբյեկտներն աշխարում շատ են, թեև մեզ իհարկե, մեր դարդն է հետաքրքրում, իսկ ժամանակակից տեղեկատվական միջավայրն այդ առումով իսկապես դարդ է, որովհետև տրենդ ձևավորում են աղմկահարույց մանիպուլյացիաները, ապա տեղեկատվությունը։ Այդպիսի իրավիճակը գործնականում բխում է բոլոր այն սուբյեկտների շահից, որոնք նույնիսկ իրարամերժ շահերի պարագայում այդուհանդերձ ունեն մեկ նպատակային ընդհանրություն՝ չբախվել հայկական սուբյեկտությանը, ու այդ կերպ չունենան ավելորդ գլխացավ, հայ ժողովրդի առաջ ավելորդ պատասխանատվության անհրաժեշտություն։ Ինչպես լուծել այդ հարցերը, որովհետև տեղեկատվական ներկայիս տեխնոլոգիաները նաև ահռելի հնարավորություն են, ինչի համար սակայն պահանջվում է այդ հնարավորությունն օգտագործելու ներուժ ունեցող բազմապրոֆիլ կառուցվածքով և այդ տեխնոլոգիաների մասշտաբին համարժեք մտածողական մասշտաբով վերնախավային շերտ, շերտ, որն իր թեկուզ տարբեր մոտեցումներով ու պատկերացումներով այդուհանդերձ մի հարցում կլինի ընդհանուր հայտարարի և նպատակի ձևավորման կարող, սկսել ստեղծել ինստիտուցիոնալ մշակութային այն մեխանիզմը, որը թույլ կտա տեղեկատվական ժամանակակից տեխնոլոգիաները ռիսկից վերածել հնարավորությանը։